Բարև բոլորին, այսօր փետրվարի 25-ն է։ Մինչև ժամը 19:53 րոպե, լուսնային 16-րդ օրն էր։ 19:53 րոպեից սկսված, մինչև փետրվարի 26-ը, ժամը 21:08 րոպե, կլինի լուսնային 17-րդ օրը։ Այսօր մենք չունենք լուսնի կանգնած դիրք։ Այսօրվա գույներն են՝ նարնջագույնը և կապույտը։ Այսօրվա կարգախոսն է. Ժամանակն է իրականացնել ձեր երազանքները։ Այսօրվա քարերը ամետիստն է և գիացինտ է կոչվում։ 17-րդ լուսնային օրվա խորհրդանիշը՝ դա որդատունքն է և զանգը, խաղողի որկույզը, ահա զանգ։ Արևելյան ավանդույթի համաձայն այս լուսնային օրը նվիրված է կանացիության աստվածուհի Շակտիին։ Սա հղիանալու ամենագեղեցիկ օրերից մեկն է։ Լուսնային 17-րդ օրը ազատագրման և ուրախության օր է, հաջողակ և օգտակար ստեղծագործական աշխատանքների համար։ Ուրախության օր է նաև, այսօր մարդիկ դառնում են շատ սիրող և զգացմունքային։ Այսօր կարող եք վազել, ցատկել, զվարճանալ, ինչպես նաև կարող եք կարդալ հումորային պատմություններ, բանաստեղծություններ և անեկդոտներ։ Փորձեք ամեն ինչում ուրախություն տեսնել և իհարկե ծիծաղ։ Փնտրեք ամենուր միայն ուրախություն և ծիծաղ։ Կազմակերպեք հանգիստ, ինչպես նաև կարող եք վայելել անուշ գինի։ Որքան հնարավոր է այսօր շատ ծիծաղեք։ Համարեք այսօր ապրիլի 1-ն է և ուրախացեք լիաթոք։ Եթե հումորի պակաս եք զգում, միացրեք որևէ հետաքրքիր հումորային ֆիլմ, մանրապատում և նայեք։ Կարող եք նաև այցելել որևէ թատրոն, հումորային երեկոների, հավաքվեք ամենաուրախ մարդկանցով և ուրախացեք, թեկուզ ամենաչնչին բանի վրա։ Ոչ մի լուրջ գործ, գործարքներ և պայմանագրեր, ոչ մի պարտավորություն, ոչ մի փոխհրաձգություն կամ կրակոցներ։ Հնարավոր է, որ դեռ լիալուսնից մնացած լինի որոշ ագրեսիվություն, բռնություն, ծեցկրտուք, ալկոհոլի հետևանքներ։ Փորձեք տիրապետել ձեզ այսօր։ Այսօր շատերը ոգեշնչված կլինեն ստեղծագործելու համար, կարող եք կարել, նկարել և այլն։ Ամենակարևորը հարկավոր է ուղեղը միշտ սառը պահել։ Լավոր է նոր բիզնեսի համար հիմք դնելու համար։ Դուք պետք է պատրաստ լինեք այն փաստին, որ 17-րդ լուսնային օրը սկսված ոչ մի բիզնես չի ընթանա այնպես, ինչպես պլանավորված է, և անընդհատ ճշգրտումներ կպահանջի։ Այնպես որ այսօր միայն բիզնեսի կամ նոր գործի հիմք կարող եք գցել, նաև հաշվարկել և այլն։ Այսօրը շատ լավ է նաև ամուսնությունների համար։ Նման միությունը երկար կլինի և սերը երբեք չի մարի։ Հարկավոր չէ շատ ալկոհոլ օգտագործել, քանի որ կարող են առաջանալ վեճեր և կռիվներ։ 17-րդ լուսնային օրերի հիվանդությունները վտանգավոր են, նրանք կրում են տարբեր տեսակի բարդություններ։ Այսօրը հեշտ է վարակվել։ Եթե վատ եք զգում կամ ֆիզիկապես թույլ եք զգում, անմիջապես մի կուլ տվեք հաբերը, մի չարաշահեք դեղորայքը։ 17-րդ լուսնային օրը հատկապես խոցելի են երիկամներն ու մակ երիկամները։ Լուսնային 17-րդ օրը կարելի է մի քիչ գինի խմել, բայց ծնողները ավելի լավ է զերծ մնան ալկոհոլից, եթե նրանք որոշում են երեխա ունենալ։ Հակառակ դեպքում նա կարող է մեծանալ որպես հարբեցող կամ խաբեբա։ 17-րդ լուսնային օրը ծնված երեխաները շատ երջանիկ են ընտանիքում։ Աղջիկները մեծանում են որպես հավատարիմ կանայք և լավ մայրեր։ Եթե ճակատագիրը նրանց չի ծանոթացնում կողակցի հետ, ապա նրանք կարող են թույլ մնալ ողջ կյանքի ընթացքում։ Նրանց համար, ովքեր ծնվել են լուսնային 17-րդ օրը, ճակատագիրը պատրաստել է երջանկություն և բարգավաճում։ Ճիշտ է, լիակատար երջանկության համար նրանք պետք է գտնեն իրենց զուգընկերոջը, քանի որ առանց ձեր երկրորդ կեսի դուք կկորցնեք ձեր էներգիան և ուժը։ Այսօրը ծնված մարդը սովորաբար կյանքում հաջողակ և երջանիկ է։ Եթե ծնունդը շաբաթօր է, դա կարող է հղի լինել անհաջող լինելու վտանգով։ Նա մշտապես կողակցի կարիք է զգում և երբ գտնի իրեն ամբողջությամբ կնվիրվի։ Միայնակ նա վերածվում է թույլ անվստահ մարդու, ով որպես կանոն կյանքում ոչինչի չի հասնում։ Մազերի խնամք, սանրվածք։ Այսօրվա սանրվածքը ձեզ համար բարենպաստ կլինի, եթե հաջորդ ամսվա ընթացքում չեք պլանավորում որևէ մեծ փոփոխություն ձեր կյանքում։ Խոսքը վերաբերվում է միջքաղաքային ճանապարհորդություններին, բնակարանի փոփոխությանը, նոր աշխատանքին անցնելուն և ամուսնությանը։ Ճանապարհին կարող են տհաճ անակնկալներ սպասվել,
որոնք կանխելու համար ստիպված կլինեք մեծ ջանքեր գործադրել։ Եթե դուք պլանավորում եք ամուսնություն կամ անցում կատարել այլ աշխատանքի, ապա այսօր նույնպես չեք կարող սանրված կանել։ Վտանգում եք հարաբերությունների կայունությունը և ֆինանսական վիճակը։ Եթե մոտ ապագայում ամեն ինչ կանխատեսելի է և անակնկալներ չեն սպասվում, համարձակորեն կտրեք ձեր մազերը։ Դա կնպաստի ձեր լյարդի և աղեստամոքսային տրակտի մաքրմանը, երիտասարդացմանը, ինքնազգացողության բարելավմանը։ Մազերի ներկում։ Եթե ցանկանում եք շտկել հարաբերությունները ինչ-որ մեկի հետ, ապա կարող եք ներկել ձեր մազերը։ Այսօր ձեր մազերը ներկելուց հետո դուք կկարողանաք ներողություն խնդրել այն մարդկանցից, ում առջև ձեզ մեղավոր եք զգում և անպայման ձեզ կլսեն և կներեն։ Մուկ գույնի մեջ նույնիսկ բնական ներկերն այսօր չի կարելի ներկել։ Խուսափեք սինթետիկ ներկերից։ Բիզնես և աշխատանք։ Հիանալի ժամանակ է գործնական շփման, նախնական բանակցությունների, բայց ոչ վերջնական որոշում կայացնելու համար։ Փորձեք հապճեպ որոշումներ չկայացնել։ Արդյունքում այս օրը կայացված անպատրաստ ու վատ մտածված որոշումները, ինչպես նաև պլաններն ու նախագծերը կպարունակեն լուրջ սխալներ, որոնք միայն հետո կհայտնաբերեք։ Հիանալի օր է ստեղծագործողների, նկարիչների, հատկապես գրողների համար։ 17-րդ լուսնային օրը հաջող է համարվում առևտրի և առևտրի աշխատողների համար, լավ է կադրային փոփոխությունների համար և լավ է գործուղումների համար։ 17-րդ լուսնային օրը ոչ ոքի ոչինչ մի խոստացեք, պարտք մի տվեք, կոնֆլիկտների մի հրահրեք, ինքները ձեզ համար դժվարություններ մի ստեղծեք։ Ֆինանսական մեծ հոսքերով գործողությունները խորուր չի տրվում։ Անձնական կյանք։ Հիանալի օր է նոր ծանոթությունների, նշանադրության և ամուսնության համար։ Կարող եք գրանցել ամուսնությունը, բայց փոխադարձ սիրո վրա հիմնված, ոչ թե կրքի ու հապճեպ ծանոթության վրա, այլ երկարատև հարաբերությունների և սեփական զգացմունքների նկատմամբ վստահության վրա։ Այսօրը կարող է սիրահարվեք և առաջին հայացքից։ Հրաշալի օր է բոլոր տեսակի տոների և միջոցառումների անցկացման համար։ Այսօրը շատ բարենպաստ է սիրո, սեռական շփումների համար։ Շատ կարևոր է, որ սիրո, երախտագիտության խոսքեր հնչեն կնոջը։ Լավագույն օրն է երկարաժամկետ և երջանիկ ամուսնություններ կնքելու համար։ Խուսափեք դժվարություններից, մի վիճաբանեք, և պետք չէ վախենալ ոչ մեկից ու ոչինչից։ Երազները կատարվում են 3-րդ օրը, ոմանց մոտ 18-րդ օրը։ 17-րդ լուսնային օրվա քարերը դա ցիրկոն, թափանցիկ ամեթիստ, ագրավի և բազեի աչք, նաև սա հավելյալ։ Ցիրկոնը կոչվում է ադամանդի կրծեր եղբայր։ Բժիշկներն այն օգտագործում էին արյունը դանդաղեցնելու, հիշողությունը բարելավելու, մելամաղձությունից ազատվելու համար։ Նա նաև ճամփորդների համար թալիսման է համարվում։ Այգեգործության համար այսօր պետք է չափավոր ջրեք։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ցանկացած բիզնես, որը հետաքրքրում է ձեզ, կարող եք սկսել։ Ոչ թե սկսել, այլ հիմքը գցել։ Հաղորդակցություն ցանկացած ոլորտում, նաև ժամադրություն, ֆիզիկական ակտիվություն, երեկույթներ և հանրային միջոցառումներ կամ մասնակցել կամ նաև դուք ինքներդ կարող եք կազմակերպել, ֆինանսական հարցերի լուծում և կոսմետիկ ընթացակարգեր։ Ինչից պետք է խուսափեք այս լուսնային օրը՝ հոգնեցնող պարտականություններից, հանդիպումներ, որոնք ձեզ հետաքրքիր չեն, և դժվար տնային աշխատանքից։ Լուսինը գտնվում է կույս նշանում, կարող եք նայել այդ տեսանյութը արդեն ալիքում է։ Եվ իհարկե կիրակի օրը և բոլոր կիրակի օրերը նույնն են, արևի օրն է։ Դա կյանքի էներգիայով, լույսով և ջերմությամբ լի օր է համարվում։ Արևի հովանու ներքո դուք կլցվեք էներգիայով, ստեղծագործությամբ, հիանալի գաղափարներով և իհարկե ոգեշնչմամբ։ Այսօրը յուրաքանչյուր մարդ կկարողանա հասնել լուրջ ձեռքբերումների։ Դուք ձեզ այնքան վստահ կզգաք, որ կսկսեք աշխատել նույնիսկ ամենահամարձակ նախագծերի վրա։ Եվ եթե ամբողջ շաբաթվա ընթացքում կասկածում եք ձեր կարողությունների վրա, ապա կիրակի օրը կլցվեք ինքնավստահությամբ։ Օրվա բացասական էներգիան դա այսօրը մարդը կարող է ցանկություն զգալ ցանկացած միջոցով իր վրա ուշադրություն գրավել։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։